Ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյանն այսօր կրկին հատուկ քնչական ծառայությունում էր, որտեղ ընդանում է սահմանադրական դատարանի լիազորություններին տիրանալու, ինչպես նաև պաշտոնյական կեղծիք կատարելու դեպքերի արդիվ հարուցված քրեական գործի լրացուցիչ քննությունը։ Գործը հարուցվել էր պատգամավոր Արման Բաբաջանյանի հաղորդման հիման վրա, ում պնդմամբ Հրայր Թովմասյանը մի խումբ անձանց հետ հանցավոր սխեմաներ կիրառելով յուրացրել է սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնը։ Թե ինչ նպատակով էր Բաբլոյանն այցելել հատուկ քնչական ծառայություն, մանրամասներ հայտնել չցանկացավ։ Երբ որ ես վերջնական իմ հարցերը կարգավորվի քնչական ծառայությունում, ես կարող եմ ձեզ ընդժանակ ինֆորմացիա տամ, ես պահին ասելու բան չկա։ Ազգային ժողովի նախկին նախագահի եւ աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանի վերաբերյալ քրեական գործով նախաքննություն անցած տարեվերջին ավարտվել էր։ Այն մեղադրական եզրակացությամբ ուղարկվել էր հսկողություն իրականացնող դատախազին։ Գլխավոր դատախազությունը, սակայն, որոշել էր չհաստատել նախկին պաշտոնյաների մեղադրական եզրակացությունն ու գործը հետեր ուղարկել լրացուցիչ քննության։ Լուրերի հարցինի պատասխան հատուկ քնչական ծառայությունից հայտնեցին, առաջադրված մեղադրանքների հետ կապված որևէ այլ որոշում չկա։ Խորհրդարանի նախկին ղեկավարը շարունակում է պնդել, ինքը խախտում թույլ չի տվել, բոլոր հարցերի պատասխաններն էլ կտրվեն, եթե գործը հասնի դատարան։ Եթե որոշը միտեղ կա խախտում, եթե որոշը մեկը խախտել է, դա ինձ էլ է հետաքրքիր, թե ինչու է դա արվել եւ ինչպես է դա արվել։ Ըստ հատուկ քնչական ծառայության, Արա Բաբլոյանը նախնական համաձայնության գալով մի խումբ պաշտոնատար անձանց հետ, խախտելով սահմանադրությունն ու օրենքները, իրենց թիմակից Հրայր Թովմասյանին հնարավորություն է ընձեռել սահմանադրական դատարանի նախագահ ընտրվել հին սահմանադրությամբ մինչև 65 տարեկանը պաշտոնավարելու իրավունքով։ Նախաքննական մարմնի պնդմամբ այդ ամենն իրականացվել է փաստաթղթերի կեղծմամբ։ Արսեն Բաբայանը, որ այդ ժամանակ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալն էր, սահմանադրական դատանի նախագահ Գագիկ Հարությունյանի հրաժականի մարտի 5-ին ստացած դիմումը հանձնարարել էր մուտք անել ազգային ժողով մարտի 2-ով։ Արա Բաբլոյանը սահմանադրական դատանի նախագահ Գագիկ Հարությունյանի հրաժականի դիմումը մարտի 5-ին ստացած լինելու պայմաններում կատարել է պաշտոնական կեղծիքի եւ հրաժականի մասին հայտարարությունը ստորագրել մարտի 2-ի ամսաթվով։ Հատուկ քնչական ծառայությունից նաև պնդում են, եթե գործընթացը տեղի ունենար մարտի 5-ից հետո, ապա Հրայր Թովմասյանը կընտրվեր նոր սահմանադրությամբ 6 տարի ժամկետով։ Գործընթացը եղել է այնպես, ինչպես առօրյա աշխատանք ազգային ժողովի, եւ այդ հարցում Արա Բաբլոյանը պատրաստ չի պատասխանել մի բանի համար, որտեղ որ ինքը անձնական որևէ խախտում չի իրականացրել։ Թե այս գործով դատավարական ինչ կարգավիճակ ունի սահմանադրական դատարանի նախագահը, հայտնի չէ։ Շողիկ Գալստյան, լուրեր։